Այսօր Երևանի կենտրոն եւ Նոր Քմարաշ վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատարանում սկսվեց սոցիալական ապահովության պետական ծառայության նախկին պետ Վազգեն Խաչիկյանի եւ սոցիալական ոլորտում խոշոր չափերի չարաշահումների մեջ մեղադրվող այլ 12 անձերի աղմկահարույց գործով առաջին դատական նիստը, որը սակայն հետաձգվեց, քանի որ անբաստալյալներից երկուսը հրաժարվեցին իրենց նախկին պաշտպաններից ֆինանսական միջոցների սղության պատճառով եւ միջնորդություն ներկայացրեցին հանրային պաշտպաններ ունենալու համար։ Դատական կենտրոնը հետաձգվում է եւ նշանակվում սույն թվականի մարտի 19-ին ժամը 12:00-ին։ Ստեսություն ձեզ։ Հիշեցնենք, որ Վազգեն Խաչիկյանին մեղադրանք է ներկայացվել Հայաստանի քրեական օրենսգրքի միանգամից 3 հոդվածներով, առանձնապես խոշոր չափերով կատարված խարդախության, կազմակերպված խմբի կողմից առանձնապես խոշոր չափերով կատարված հյուրացման և պաշտոնեական կեղծիքի համար։ Մեղադրանքը հաստատվելու դեպքում Խաչիկյանին սպառնում է 4-8 տարվա ազատազրկում, հնարավոր է նաև գույքի բռնագրավմամբ։ Ոստիկանության համաձայն պետությանը պատճառված վնասը այս ամենի արդյունքում կազմում է ավելի քան 376 միլիոն դրամ։ Հիշեցնենք նաև, որ այս քրեական գործի շրջանակներում Վազգեն Խաչիկյանը նախ ներգրավվեց որպես ՎԿ, իսկ այնուհետև որպես մեղադրյալ և 2012 թվականի սեպտեմբերին կալանավորվեց։ Այսօր նա նիստերի դահլիճում էր։ Նրա պաշտպան Ժորա Վարոսյանը նիստից հետո լրագրողների հետ զրույցում ասաց, որ ավելի քան 5 ամիս ազատազրկման մեջ գտնվող Վազգեն Խաչիկյանը այս պահին որևէ առողջական խնդիր չունի։ Ոչ, այս պահին նորմալ ազգում իրան որևէ խնդիր չունի։ Ժորա Վարոսյանը նաև նշեց, որ Վազգեն Խաչիկյանը շարունակում է չընդունել իր մեղքը և հավելեց, որ նրա անմեղությանը վերաբերող նոր ապացույցներ ունեն և դրանք կներկայացնեն դատական նիստերի ընթացքում։ Մենք մեր հիմնական մարտավարությունը մենք պատրաստել ենք այն բանով, որ գտնում ենք, որ խարդախություն հոդվածը լիովին անիմաստ է դրված, այդ խարդախության որևէ տարեր չկա։ Այնտեղ բավականին հակասություններ կա, հիմա դատաքննության գաղտնիքի շահերից ելնելով ես չեմ կարա հրապարակեմ մեզ ձեռնտուչի, բայց ուզում եմ ասեմ, որ արդեն իսկ ավելի ծանրակշիռ ապացույցներ են հանդես գալիս, ի հայտ գալիս մեր կամքից անկախ։